Հայ առաքելական եկեղեցին այսօր նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնը։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուն պատարագ է մատուցել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Նա նաև պատգամ է ուղղել խոսելով աշխարհաքաղաքական բարդ իրադարձությունների և տեղահանված արցախցիների մասին։ Մեզ համար երբեք անցյալ չի դառնա Արցախը, որը մենք շարունակելու ենք փայփայել մեր սրտում և հոգում, ամենայն ջանքի գործի դնելով արցախահայության իրավունքների պաշտպանության համար, ասել է նա։ Բայց Տերը, ով իր ծննդյան փրկություն ու լույս բերեց խավարի մեջ, ցույց է տալիս, որ Աստուծո հետ ամեն նեղություն վերափոխվում է հաղթության։ Մեկնարկել է ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինքենի մեկ շաբաթյա այցը մերձավոր արևելք Թուրքիա և Հունաստան։ Ուրբաթ երեկոյան Բլինքենը ժամանել է Ստամբուլ։ Շաբաթ օրը նա բանակցել է Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի հետ։ Նախատեսված է հանդիպում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ, որը Իսրայելի վարչապետի ամենակոշտ քննադատներից է։ Բլինքենի բանակցությունների օրակարգում Գազայի հատվածում իրավիճակն է և ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության հայտի վավերացումը, որը Թուրքիայի խորհրդարանը դեռ չի կատարել։ Շաբաթ երեկոյան Բլինքենը Թուրքիայից մեկնելու է Հունաստան։ Կրետ է կղզում նա հանդիպելու է Հունաստանի վարչապետ Կիրյակոս Միցոտակիսին, փորձելով ցրել հույների մտահոգությունները կապված Թուրքիային ամերիկյան կործանիչներ վաճառելու գործարքի հետ։ Բլինքենը այցելելու է նաև Իսրայել և Պաղեստինյան ինքնավարության արևմտյան ափ։ Հոկտեմբերի 7-ից սկսված Իսրայել Համաս պատերազմից ի վեր սա պետքարտուղար Բլինքենի 4-րդ այցն է տարածաշրջան։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը այս տարվա ընտրությունների նախընտրական իր առաջին ելույթում 2021 թվականի հունվարի 6-ի կոնգրեսի շենքի վրա ագրեսիվ ցուցարարների հարձակման համար մեղադրել է նախկին նախագահ Դոնալդ Թրամփին, ով պարտվել էր ընտրություններում, բայց չէր ընդունում իր պարտությունը։ Այս տարի Թրամփը ձգտում է նախագահի թեկնածու առաջադրվել հանրապետականների կողմից։ 2021 թվականի հունվարի 6-ի դեպքերի մասին Բայդենը ասել է, որ դա խաղաղ բողոք չէր, այլ բռնի հարձակում։ Նրանք խռովարարներ էին, ոչ թե հայրենասերներ։ Նրանք այնտեղ էին ոչ թե սահմանադրությունը պաշտպանելու, այլ սահմանադրությունը ոչնչացնելու համար։ Նա ամբոխին ասաց պայքարել ինչպես դժողքը, և իսկական դժողք սկսվեց։ Հետո, ինչպես սովորաբար, նա կեղտոտ աշխատանքը թողեց ուրիշներին, իսկ ինքը նահանջեց Սպիտակ տուն։ ԱՄՆ-ի գերագույն դատարանը համաձայնել է քննել Դոնալդ Թրամփի բողոքը Կոլորադո նահանգային դատարանի վճռի հետ կապված, որը Թրամփին արգելում է այդ նահանգում մասնակցել հանրապետականների նախընտրական ընտրություններին, պրեմիերիներին։ Հարցը քննության առնելու գերագույն դատարանի որոշման մասին Թրամփը հայտնել է իր աջակիցներին։ Թրամփի ասելով հակառակ կողմը կոշտ է գործում և հույս հայտնել, որ գերագույն դատարանի անդամները ազնիվ կլինեն։ Կոլորադոյի դատարանը պնդել էր, որ Թրամփը ներքաշված է եղել 2021 թվականի հունվարի 6-ի խռովության մեջ, ինչը անհնար է դարձնում, որ նա որևէ պետական պաշտոն զբաղեցնի։ Դա սահմանադրական պահանջ է։ Թրամփի փաստաբանները սակայն պնդում են, որ նահանգային դատարանը գերազանցել է իր լիազորությունները, քանի որ միայն կոնգրեսը իրավունք ունի արգելափակելու որևէ անձի մասնակցությունը նախագահական ընտրություններին։ Գերագույն դատարանը հարցը լսելու է փետրվարի 8-ին։ Կոլորադոյում հանրապետականների ներկուսակցական ընտրությունը տեղի է ունենալու մարտի 5-ին։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության հարցերով բարձր հանձնակատար Ժոզեփ Բորելը ժամանել է Լիբանան։ Նա հանդիպել է Լիբանանի վարչապետ Նաջիբ Միքաթին։ Բանակցություններին հաջորդել է նրանց մամուլի ասուլիսը։ Մինչ բանակցությունները, Բորելը X սոցցանցում գրել է, որ ուրախ է վերադառնալու Լիբանան այս դժվարին ժամանակներում աջակցություն ցուցաբերելու համար։ Նա նշել է, որ Լիբանանի և տարածաշրջանի վրա Գազայի ազդեցության վերաբերյալ կարևոր հանդիպումներ կունենա։ Օրեգոնից Կալիֆոռնիայի Օնտարիո օդանավակայան ուղևորվող Ալյասկա ավիաընկերության օդանավում թռիչքից 6 րոպե անց պայթել էր պատուհանի պանելը։
ուրբաթ երեկո տեղի ունեցած այս միջադեպից անմիջապես հետո օթանավը վերադարձել էր եւ բարեհաջող վայրեջ կատարել Պորտլանդի օթանավակայանում։ Օթանավում 174 ուղևոր կար եւ անձնակազմի 6 անդամներ։ Միջադեպը տեղի ունեցել Boeing 737-9 Max տեսակի օթանավում։ Ավիաընկերությունը այսօր հայտնում է, որ ժամանակավորապես դադարեցրել է այդ օթանավերի թռիչքները, դրանք կվերսկսվեն ստուգումներից հետո, որը կարող է մի քանի օր տևել։ Ալյասկա ավիաուղիներ ընկերությունը Boeing-ի այդ տեսակի 65 օթանավ ունի։ Իսպանիայի արքայադուստր Լեոնորան առաջին անգամ մասնակցել է զինվորականների Սուրբ Զատիկի հավաքին։ Զինվորական համազգեստով արքայադուստրը թագավորի եւ թագուհու հետ ժամանել է Մադրիդի պալատի թագավորական սրահ, որտեղ Ֆիլիպ թագավորը զինվորականներին պարգևներ է հանձնել։ Թագավոր Ֆիլիպն իր խոսքում ասել է, որ 10-րդ անգամ է մասնակցում զինվորական զատիկին, որը արքայադստեր համար առաջինն է, եւ խնդրել է, որ բոլորը միասին ասեն «Փառք Իսպանիային, երկար կյանք Իսպանիային»։ Que nos unamos y gritemos todos juntos. Viva España! Viva! Viva el rey! Viva!